զրուցենք փաստաբան Ռուբեն Մելիքյանի հետ։ Նարեկ Սամսոնյանի փաստաբանն է։ Պարոն Մելիքյան, գործի մասին առիթներ ունեցել եք բազմիցս խոսելու, ամեն դեպքում ինչու այդպես էլ գործ չհարուցվեց Ալեն Սիմոնյանի հայտարարությունների վերաբերյալ ըստ ձեզ եւ ինչու միայն պատասխանող կողմ մնացիք դուք։ Պարզ պատճառով, որտեվ Հայաստանը օր-օրի դադարում է ну, ոչ թե դադարում է, այլ էլ ավելի է հեռանում ժողովրդավարությունից, էլ ավելի է հեռանում իրավական պետության գոնե նվազագույն ստանդարտներից եւ այսպիսի ակնհայտ, այսպիսի որ ասելու բան էլ չկա։ Համեմատեք Նարեկի եւ Վազգենի արածը, օրինակ, Թալինի ԿՊ-ական քաղաքապետ, ինչ էր անունը, Տավրոսի, հա, Տավրոս Սափեանի վարքագծի հետ մեր սրբություն սրբոցի դռների առջև, նրա հայհոյանքը, նրա վարքագիծը։ Սա է, մեր երկրում ակնհայտ երևում է, թե որ ուղղությամբ ենք մենք գնում։ Հույս ունենք գոնե դատական իշխանությունը այս պարագայում մի փոքր պատվար կլինի մարդու իրավունքներին։ Պարոն Մելիքյան, հնչեղություն ունեցող բոլոր Շահվերդյանի դատավոր գործ հետ կապված ինչ կասեք, հայտնի է, որ նա իշխանությունների սրտի դատավոր։ Տարբեր փորձ ունենք, դրական, բացասական, այս պահին որևէ գնահատական չեմ տա։ Բայց ասում են հիմա ինչ որ խնդիրներ ունի, հավանաբար կփորձի նաև ձեր միջոցով այդ խնդիրները լուծել։ Դե, գիտեք, այս պահին ես որևէ մեկնաբանություն եթե անեմ, դա կլինի ոչ կոռեկտ։ Այսինքն ճիշտ ենք հասկացել, հետո եք բառը օգտագործելու համար, հա։ Կտեսնեք, կտեսնեք, կլսեք։ Ես ինչ որ ասել եմ, կտեսնեք, դատախազը մեղադրական եզրակացություն է կարդալու, այսօր քննարկվելու է վստահաբար խափանման միջոցների հարցը, դրա հետ կապված է դատողություններ անելու, կտեսնեք, ես չասեմ, թող մեղադրանքի կողմը ասի։ Նախորդ մեղադրանքները կարծես թե ավելի լուրջ էին, հա, նախորդը, երբ որ դատավորը Ոչ մեկն էլ լուրջ չէր։ Շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, այս պահին կտեղափոխվենք դատական նիստերի։